վարչապետ, Ռուսաստանը Հայաստանից սպասում է սանիտարական ստուգումների վերաբերյալ հաշվետվություն և ԵԱՏՄ պահանջների պահպանման հստակ պլան։ Այժմ ի՞նչ քայլեր են արվում սահմանափակումների վերացման ուղղությամբ, ինչ է այս հարցում ակնկալում Հայաստանը Ռուսաստանից և ձեր գնահատմամբ, ի վերջո, ինչպես կեզրափակվի այս ամենը, նաև հաշվի առնելով, որ նոր ծրագրում կառավարության նշված է, որ Հայաստանը վերափոխելու է և խորացնելու է Ռուսաստանի հետ հարաբերությունները, և նախորդ շաբաթ հարց հնչեց և դուք էլ արձագանքեցիք Ադրբեջանի նախագահի հայտարարություններին, բայց այս մասը կարծես բաց մնաց։ Ադրբեջանի նախագահը TRIP-ի մասով նշեց, որ իրենց հատվածի երթուղու շինարարությունը հաջորդ տարի հասցվելու է Հայաստանի սահմանին, Հայաստանի շինարարությունն էլ այս տարի է ընթանալու։ Իրականում ինչ փուլում է հայկական հատվածի գործընթացը և երբ կարող ենք խոսել վերջնական շինարարության մասին։ Նաև վաշինգտոնյան հայտարարություններից, որ մեկ տարի անցել և դուք խոսում եք արձանագրում, որ խաղաղությունը տեսանելի է, ամեն դեպքում, այդուհանդերձ, ո՞րն է այսօր խաղաղության ամբողջական ամրագրման խոչընդոտող հիմնական չլուծված հարցը, նաև օրեր առաջ Վաշինգտոնում եռակողմ հանդիպում եղավ Հայաստանի, Ադրբեջանի փոխարտգործնախարարների և Միացյալ Նահանգների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ինչ կոնկրետ պայմանավորվածություններ են ձեռք բերվել և ինչ նոր քայլեր կարող ենք ակնկալել խաղաղության գործընթացում։ Շնորհակալություն։ Ռուսաստանի հետ կապված մեր դիրքորոշումը հետևյալն է. եթե Ռուսաստանի համապատասխան մարմինները մտահոգություններ ունեն, մենք թափանցիկ ենք, ասում ենք՝ եկեք ստուգեք, եկեք իրար հետ ստուգենք։ Ինչով է ավարտվելու այս պատմությունը։ Այս պատմությունը ավարտվելու է դիվերսիֆիկացիայով։ Այսինքն, եթե հիմա նույնիսկ հենց հիմա մի ժամից Ռուսաստանի շուկան 100% բացվի, միևնույնն է, մենք լրացուցիչ ջանքեր ենք գործադրելու, որ դիվերսիֆիկացիան տեղի ունենա, որպեսզի այս իրավիճակներից մենք մեկը ընդմիշտ մեզ ապահովագրենք։ Այսինքն, մեկը մյուսի հետ մենք չենք պայմանավորվում։ Ինչ վերաբերում է TRIP-ին, ասել եմ, առաջիկայում նախ համապատասխան համաձայնագիրը վավերացման գործընթաց է ապրում և TRIP ընկերությունը հիմնադրելու շուրջ բանակցություններն են հիմա ավարտին հասնում և նախատեսվածով, նկատի ունեմ, ոչ մի խոչընդոտ չկա։ Այսինքն, պարզ աշխատանքային գործընթաց է, որ ժամանակ է տանում և Հայաստանի և Միացյալ Նահանգների ներկայացուցիչները իրար հետ աշխատում են, իսկ խաղաղությանը ոչ մի խոչընդոտ չկա, որովհետև խաղաղությունը հաստատված է։ Հիմա մենք օրակարգ ունենք, այսինքն, մենք այսօր նենց վիճակում չենք, կամ իրադրությունն այն է, որ խաղաղությունը կա, տեղում է։ Ուրիշ բան, խաղաղության, ինչպես նախկինում ասել եմ, ինստիտուցիոնալացման ուղղությամբ պետք է քայլեր ձեռնարկենք, և TRIP-ն էլ է խաղաղության ինստիտուցիոնալացման քայլերից, որովհետև երբ որ ճանապարհները բացվեն և տեղի ունենա հաղորդակցություն, ապա շրջափակում, դա շատ ուժեղ երաշխիք է խաղաղության, որովհետև այդ խաղաղությունից բոլոր երկրները իրենց օգուտները կստանան։ Խաղաղության համաձայնագրի ստորագրման շուրջ աշխատանքները շարունակվելու են, և մենք շարունակում ենք ադրբեջանական կողմի հետ այդ թեմայով աշխատել։ Փոխարտգործնախարարների հանդիպում ընդհանուր քննարկում ա եղել և նվիրված ա եղել օգոստոսի 8-ի տարեդարձին։ Իհարկե, ընդհանուր շրջանակ ա քննարկվել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։